Հասամ ջան, ինձ սադի միջով է գալիս եմ։ Ապեր հանգիստ մանգալով իմ համար գալիս եմ, էլի մի 15 րոպեից կլնեմ ձեր տանը։ Եղա ապեր։ Պրիվետ կոցիկ։ Բարև ապեր։ Այսօր ես ինձ մենակ գնում։ Ապե դե գնում եմ էլի իմ համար, քո ինչ գործ։ Էի, ոնց ինչ գործ, ես ուզում եմ որպես այս ճանապարհ մենք իրար հետ անցնենք։ Ինչ ճանապարհ։ Այս քարքարոտ, շոտ եւ տերևներով լի կյանքի ճանապարհը, կյանքս։ Ապե չեմ հասկանում էլի ինչ ես խոսում, ես վրազ եմ, ինչ ես ուզում։ Հարցը ճիշտ չես տալի, ինչ չէ, ում, կպատասխանեմ, քեզ եմ ուզում կյանք։ Ոնց ինձ ես ուզում։ Չես հասկանում, քարտոս, քո լեզվով ասեմ, ես քեզ սիրում եմ։ Ոնց սիրում ես։ Ես քեզ եմ սիրում։ Դու ապեր, դու ապեր, դու ապեր։ Ես փախնում տղա չես։ Երջանկության արցունքները։ Ազիզ, մի անգամից սկսենք, թե Հավայի պաշպշվենք, ժամանակ գործ ունենք, սկամ եք ազբաղացնենք, հը՞։ Արարա, թողեք ինձ։ Չակատանում ստենք, ձեր այգում սաղ գոմիք են։ Ես դու խես մտել մեր այգի այս զզվելի։ Հա, մասկո։